Թմրադեղերի տարածման մասին կարծում եք շատերն են օգտագործում։ Չեմ կարող հստակ ասեմ, որտեղ վիճակագրություն չունեմ, բայց գիտեմ, որ օգտագործողներ կա։ Իսկ ինչպես պայքարել դրա դեմ։ Ինչքան դաժան լինի պատիժը, այնքան լավ կլինի։ Ինչ պատիժ պետք է սահմանեն թմրանյութ օգտագործողների եւ տարածողների։ Օգտագործողները արդեն հիվանդ մարդիկ են, նրանք բուժման կարիք ունեն, ինչ վերաբերում է տարածողներին, ինձ կարծիքով ցմահն էլ է քիչ։ Պատիժը պետք է լինի ամենավերջինը։ Իսկ արդյոք մեր պետությունը համապատասխան միջոցներ կիրառում է թմրադեղերի պայքարի դեմ։ Համենայն դեպս ոնց որ թե սկսել է տեսանելի լինել, բայց ոչ այնքան։ Իմ շրջապատում չի պատահել, բայց շատ եմ լսում, ինձ թվում է այդտեղ արդեն տան ու ծնողների հարցն է, որ իրանք պիտի անպայման հետևեն, թե երեխան ոնց ու որտեղ է անցկացնում իր ժամանակը, մենակ դպրոցի վրա դնել հույսը դժվար է։ Կարծում եմ շատերն են օգտագործում։ Ինչի հետևանքով։ Օգտագործելը Հասանելի է դարձել ավելի բոլորին, թե։ դե կարծում եմ քրեական ենթամշակույթի մասին են շատ խոսում հիմա։ Կարծում եմ դրա հետևանքներն են։ Երիտասարդության շրջանում պատվի հարց է դառնում օգտագործելը, ձգտում են ավելի չափահաս մեծ Երևալ։ Իսկ նման բաների հետ կապված։ Իսկ ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Վերևից ներքև պայքարել տարածողների դեմ առաջի հերթին, խստացնել պատիժները, կարծում եմ արդյունք կտա։ Ու դպրոցներում դաստիարակություն ընտանիքներում։ Իսկ արդյոք պետությունը համապատասխան ձևով պայքարում է թմրանյութերի Չեմ դեմ։ կարծում, պետությունը պետք է ավելի խիստ վարվի դրա դեմ։ Առաջ այդքան չկար։ Իսկ ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Երևի ամեն միջոցով, ամեն ինչով պետք է պայքարեն, ինչ ասեմ։ Իսկ արդյոք պայքար գնում է թմրամիջոցների դեմ։ Երևի, հա։ Սաղ աշխարհն է պայքարում, չի կարող դեման, դա դժվար հարց է։ Այսինքն անհնար է։ Անհնար չի, բայց դա ժամանակի խնդիր է, էլի որ ասես։ Մենակ մեր ցավը չի, մեր դարձը չէ, դա սաղ աշխարհով տարածված է բանը։ Ամեն մարդ իր ձևով պետքա պայքարի, պետքա օգնի աշխատողներին, որ պայքարեն։ Ինչ ասեմ։ Ձեր կարծիքով ինչպես է տարածվում այդ թմրանյութը։ Դե տարբեր ձևերով, Տարիքի։ բոլոր տարիքի։ Ես լսել եմ, որ դպրոցներում կոնֆետներ են բաժանում, մանկապարտեզ երեխեքի մոտ ինչ-որ կոնֆետներ են դրսում թողում, որ դուրս են գալի, տեսնում են կոնֆետը գնում ուտում են։ Ում բաց թողումն է։ Բոլորի, բոլորիս։ Նենց չի, որ ինչ-որ մեկը կարա այդ հարցը լուծի, բոլորը համատեղ պետքա պայքարեն։ Սկսած ղեկավարությունից, ծնողների, ժողովրդից։ Պայքարը միակողմանի չի կարա ավարտվի։ Թմրադեղը դա կապված է հոգեկան իրավիճակի օրայից եւ դրա համար օգտագործում։ Իսկ շատերն են օգտագործում։ Շատերը չէ, շատերը չեն կարող օգտագործել։ Ես բացատրեցի դա դրանով հոգեկան իրավիճակից, տան պայմաններից դրա համար են օգտագործում։ Ինչպես պայքարել դրա դեմ։ Դրա դեմ պայքարը շրջապատն է։ Կարծում եմ շատերը, բայց այնքան բան կա, որ մենք չգիտենք։ Մենք վերջերս ուղղակի հասկացանք, ինչ որ մեկը ասեց, ճիշտն ասած ես չունեմ փաստեր, բայց այնց մարդ էր ասում, որին կարելի էր հավատալ, որ նույնիսկ ինչ որ դպրոցում, բարձր դասարաններում հնարավոր է ինչ որ մեկը բերում է եւ այլն օգտվում են երեխեքներ։ Չգիտեմ, ցավալի ու վատ փաստ։ Ինչպես պայքարել դրա դեմ։ Դրա դեմ ճիշտն ասած շատ բարդ է այդ հարցը։ Դրա դեմ երևի բոլորը միասին։ Ուղղակի երբ որ երեխաների նկատողություն են անում շատերը, վախենում են, որ ծնողները կգան, թույլ չեն տա կպաշտպանեն, ամեն ինչ կարելի է կոռեկտ ձևով եւ երեխաներին հանգիստ բացատրել, չնայած այսօր եթե դու ուզում ես հանգիստ բացատրել, արդյունք չկա։ Էլի ամենայն դեպս պետք է եւ ասել, եւ ցույց տալ, եւ չգիտեմ ֆիլմեր եւ այլն եւ այլն։ Համենայն դեպս ինչ որ բան կօգնի։ 1%, 2% էլ օգնենք, էլի ահագինը։ Ինձ թվում է շատերը։ Ինչի, որ հասանելի է դարձել, հասանելիությունն է շատ։ Շատ է տարածվել, մանավանդ երիտասարդների մոտ, ջահելության մոտ էլ։ Իսկ ինչպես պետք է պայքարել դրա դեմ։
Մի քիչ մարդկանց գիտակցության վրա է պետք աշխատել, որ հասկանան, որ դա վնաս է։ Ժողովրդին կրթել է պետք։ Ովքեր որ արդեն այդ ազդեցության տակ են, նրանք են օգտագործում ներգրավելով մեկ ուրիշներին, եթե նրանք ենթարկվող են, էլի այդ ամեն ինչի։ Իսկ ինչի հետևանքով են ենթարկվում։ Հոգեբանորեն Երևի հասարակության հետ կապված։ Այսինքն նայելով կողքիններին, նրանք էլ համոզում են ըստ երևույթի։ Ինձ թվում է այդ է պատճառը, ով լսում է, ով թույլ է կամքից տրվում է երևի։ իսկ ինչպես պայքարել դրա դեմ։ Դա պետք է պայքարի պետությունը։ Իսկ արդյոք համապատասխան ձևով պայքար գնում է դրա դեմ։ Ինձ թվում է, որ գնում է։ Ներկայդրության բոլոր մուտքերի դիմաց, եթե ուշադիր նայեք, դրված է տեսախցիկներ, որոնք հսկում են մուտքերը, իսկ դեպի մուտք մտնել եւ այդ ամեն ինչը տեղադրել դուրս գալը արդեն դժվարացնում է շատ հարցերում։ Ինձ թվում է, դա նպաստում է։ Երեխաներից բռնած մինչև մեծերը։ Իսկ ինչպես պայքարել դրա դեմ։ Ինչ աշխատանքներ պետք է Դա արվեն։ պիտի պետությունը պայքարի։ Մենք շատ փոքր մարդիկ ենք, որպեսզի կարողանանք պայքարել։ Իսկ արդյոք պետությունը համապատասխան միջոցներ Ոչ, իհարկե ոչ։ Այդքան բան կարող եմ ասել։ Մենք այն իշխանությունը չունենք, որպեսզի պայքարի։ Իրանք են հենց այդ ամեն ինչի հովանավորները, կարճ ասած։ Ջահելությունը մանավանդ ոնց որ շատերն են։ ինչպես է դա տարածվում նրանց։ Չեմ կարող ասեմ ճիշտն ասած։ Մեկը մեկով էլի երևի տենց։ Իսկ ինչպես պայքարել դրա դեմ։ Դա ինձ թվում է ամեն մարդ պետքա պայքարի իր դեմ, որ չօգտագործի էլի։ Չգիտեմ։